Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում եմ ձեզ, ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, իսկ այսօրվա իմ զրուցակիցը պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր արտակարգ եւ լիազոր դեսպան Ռուբեն Կարապետյանն է։ Պարոն Կարապետյան, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, մենք առաջին անգամ ենք առիթ ունենում տաղավարային, այսպես ասած, ձևաչափում զրուցել, մենք շատ ենք զրուցում տարբեր հարցերի շուրջ, բայց նման ձևաչափով ինձ եւ ձեզ հեռուստատողները առաջին անգամ կտեսնեն։ Սիրով, որ վստահ եմ, որ սա առաջին, բայց ոչ վերջին մեր հանդիպումն է լինելու։ Հեռուստադիտողները հաճախ կարոտ են մնում գրագետ խոսքի եւ վերլուծության։ Մեզ մոտ քաղաքական, ինչպես որ դաշտն է, չեմ ուզում շատ վատ բառեր օգտագործել, բայց վուլգարացել, այսպես ասած, այնպես եւ վերլուծական դաշտն է։ Այլևս մարդիկ չեն կարողam հասկանալ որն է հայփը, որն է քարոզչությունն է, որն է իրական վերլուծությունը։ Եվ այսօր ես կուզեի, որ իհարկե ոչ թե փորձենք տարբերվել, այլ իսկապես տեսնենք, թե Հայաստանը ուր է գնում, արդյոք ճիշտ ճանապարհով է գնում, որովհետև մենք ունենք մարդիկ, որոնք պնդում են, որ մենք ճիշտ ճանապարհով ենք գնում, որ Հայաստանը ավելի ինքնիշխան է դարձել։ Ահավասիկ տեսեք Ալիևը եւ Փաշինյանը այսօր Տիրանայում, Ալբանիայում, Արաքաղաքում հանդիպել են, անկաշկանդ զրուցում են։ Էրդողանը ողջունում է Փաշինյանին, Մակրոնն է այնտեղ, Եվրամիության չինովնիկները բոլորը հիացած, այսպես իրականում ինչի հետ մենք գործ ունենք։ Ջան, շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես ինձ էլ է շատ հաճելի խոսել պրոֆեսիոնալի հետ, գործընկերոջ հետ, ընկերոջ հետ։ Մեր աշխարհայացքը, հայկական աշխարհայացքը դեռևս չի ձևավորվել եւ մեր բոլոր արատները գալիս են նրանից, որ ոչ միայն մենք մեզ չենք կարողանում ճանաչել, ինքնաճանաչում չկա, չեմ խոսում հայրենաճանաչման մասին, չկա նաև այդ ճանաչումը աշխարհի, բնականաբար, երբ որ դու պակաս ունես քոնի, երբ որ դու պակաս ունես սեփական տունը դիտարկելու անկարողություն, անաչառ եւ մասնագիտորեն, այդտեղ խոսել հարևանների մասին, խոսել ավելի լայն աշխարհի մասին, կարծում եմ անիմաստ բան է։ Եվ մեր բուժումները եւ նաեւ լուծումները, որոնք որ պետք է գան աշխարհի հետ կապված, գալու են ներսից։ Եվ շատ լավ գիտեք այդ ձևակերպումը նաեւ, որ առանց արտաքին քաղաքականությունը սկսում է տանը, ուրեմն մեր տանից պետք է սկսենք։ Սկսում է եւ ավարտում է ըստեղության։ Սկսում է եւ ավարտում է։ Այսինքն ամբողջը պետք է հանգի քո խնդիրների, քո շահի, պետական ազգային շահի սպասարկմանը։ Որովհետեւ այստեղ նաեւ կա այն թուլության զգացումը, այն սեփական ինքնության, սեփական կարողությունների նկատմամբ մեր թերահավատությունը, հա, այդ միայնակ վախի ոնց որ դժդերներ ասում, հա, սինդրոմն է։ Եվ այդտեղից որ միայնակ չես կարող որևէ հարց լուծել, սա շատ հենքային հարց է, Գևորգ ջան։ Եվ դրա համար փնտրում ես կողմնորոշումներ։ Այս կողմնորոշումները լրիվ այլ բանի մասին են խոսում։ Պետության եւ կարևոր չի ինքը փոքր պետությունն է, թե մեծ պետությունը։ Ես խոսում եմ սկզբունքային կողմնորոշումների մասին, այն դիսկուրսի մասին, որը մեզ մոտ կարծես կյանքի մահի երանգներ է ստանում, հա, արևմուտք, արևելք, հյուսիս, հարավ եւ այլն, այդ կողմնորոշումների մասին, երբ որ քոնը սեփականը չունես, այդ հետ գաղութարական, գաղութային բան է, չէ՞։ Այո, այդ սեփական ինքնարժեքի գնահատականը չունենալն է, սեփական ուժերի մեջ անվստահ լինելն է, այդ իսկապես փոքրության եւ թուլության այդ բարդույթն է, որը ծուլության նաեւ, հա, ծուլության եւ ծուլության, որտեղ չես ուզում հաղթահարես, որ ուզես կհաղթահարես, էլի այդ սինդրոմը, խնդիր չի, էլի այդ կոմպլեքսը կհաղթահարես։ Բացարձակ։ Եվ հետո էլ ստեղից են կողմ գալիս է արդեն այդպիսի հոգեբանորեն թույլ միավորի, լինի դա անհատ թե պետություն, օտարի վրա հույսը կա, օտարի վրա հույսը դնել է այդ կողմնորոշման մեջ շատ բան է եւ մեզ այս դիսկուրսը փոխանակ տանի դեպի մեզ, դեպի Հայաստան, հայոց աշխարհ, հայկականություն, համահայկականություն,
Մենք խոսում ենք անիմաստ բաների մասին, որ կարծես թե աշխարհը գիտեն ոչ մի նորություն չկա, այդտեղ բան չկա, բայց մենք եւ Կոստան Զարյանը ասում էր, եղբայր մենք կորցրել ենք ճանապարհը։ Մենք պետք է փորձենք այդ ճանապարհը ճիշտ մեր հայկական ճանապարհը վերագտնել։ Ես կարծում եմ այսօր համար 1 խնդիրը սա է։ Դուք նշեցիք վերագտնելու ճանապարհը, ես նորից ուզում եմ այդ ինտրիգան մտցնել, որովհետև կան մարդիկ, որոնք գտնում են, որ հենց հիմա մենք այդ ճանապարհով ենք անցնում։ Ես ցավում եմ այդ մարդկանց համար, որովհետև դա այդ մարդիկ չեն կարող փաստարկված որևէ բան տալ մեզ, թե ինչով է Հայաստանի ինքնիշխանությունը ավելի ամրացել այս տարիների ընթացքում, ինչով է Հայաստանի անվտանգությունը դարձել ավելի ապահով եւ խոցելիության աստիճանը նվազել է։ Իրանք չեն կարող տալ Հայաստանում որևէ մեկ լրջագույն, հա, այսպես ճեղքում որևէ ոլորտում։ Մենք ունենք ծայրահեղ հոգեբանական, բարոյահոգեբանական ուղղակի իրավիճակ, որը բերել է մեզ այնպիսի բաժանման, այնպիսի հաստեղծել ներ ազգային դաշտում, ներ հայաստանյան դաշտում, որ շատ դժվար է, սրանք տարիներ են անհրաժեշտ լինելու, որպեսզի մենք կարողանանք վերականգնել այդ վստահությունը ինքներս մեր նկատմամբ, բերենք այդ համերաշխությունը, բերենք այդ սերը միմյանց նկատմամբ, որովհետև մենք առաջինը պետք է հասկանանք, որ այդ բաժանվածությունը, որը մեր մեջ սրսկվել է, եւ հիմա այս իշխանությունների, որոնք որ ասում են, որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, այդ դեպքում որտեղից է գիտեք գալիս այդ հակադրումը ազգայինի եւ պետականի, որտեղից է գալիս այդ հակադրումը Հայաստանի եւ Սփյուռքի, որտեղից է գալիս այդ իրական եւ պատմական Հայաստանի հակադրումները, որտեղից են գալիս այս հակադրումները անverջ են լինելու։ Ինչքան մենք թուլացանք, ինչքան մենք այս ճանապարհով գնացինք, ինչքան մոռացանք համահայկականությունը, ինչքան մոռացանք այդ համազգային գործելակերպը, հա, որովհետև դա էլ է համակարգ։ Հայաստան գումարած հայություն։ Ոչ թե պարզ Հայաստան գծիկ Սփյուռքով, ոչ։ Ինչպես անել, որպեսզի մենք միասնական կյանքով կարողանանք ապրել եւ սա եղել է մեր թուլության եւ մեր անկարողության այդ համակարգը համահայկական կերտելու ամենամեծ Պարոն կապիտան, իսկ մենք երբ որ կարծում ենք, որ ունեցել ենք, դա եղել է միֆ, թե հիմա մենք նոր իսկապես, այսինքն մենք պիտի վերհիշենք մեզ, թե մենք պիտի զրոյից կառուցենք այդ միջավայրը։ Տեսեք, վերհիշենք մեզ դուք նկատի ունեք պատմություն։ Այսինքն ինչո բան մենք ունեցել ենք, հիմա մենք կորցրել ենք, թե մենք երբեք չենք էլ ունեցել, բայց մեզ թվացել է, որ ունեցել ենք, ուղղակի մենք հիմա առնչվել ենք իրական դաժան իրականությանը, որտեղ որ մենք տեսնում ենք, որ մենք իրականում չենք էլ ունեցել այդ ամեն ինչը։ Տեսեք, որպեսզի մենք արդար լինենք եւ ճիշտ լինենք, մեր ամբողջ համակարգը ազգային իսկ ազգային ինքնակառավարման, ինքնակազմակերպման ամենաբարձրագույն մակարդակը դա ազգային պետությունն է։ Այո, մենք այսպես Սարդարաբադ մայիսի 28-ից հետո 18 թվականին վերականգնելով մեր պետականությունը հրաշքով ցեղասպանությունից հետո, լինելով խորհրդային միության մաս եւ այնուհետեւ այդ փլուզման արդյունքում մենք դարձանք անկախ։ Բայց արդյոք մենք առաջնային հարցեր կարողացանք դնել, ինչպիսի պետություն պետք է լինի Հայաստանը։ Հայկական պետությունը ինչ տեսք պետք է ունենա, ինչ առաքելություն պետք է ունենա։ Ինչ ենք տալու մենք աշխարհին եւ հայությանը, որպես պետություն ազգային։ Ես էլ եմ քննադատաբար միշտ վերցրել։ Եվ ստեղ հենց այս հարցն է, Գևորգ ջան, դրվելացել ոչ, վերջացեմ, որ մենք հարց տանք, արդյոք մենք կառուցել ենք Հայաստանի Հանրապետությունը իսկապես էությամբ, բովանդակությամբ հայկական պետություն է, թե ոչ։
ինքը վարել է այդ համազգային քաղաքականությունը։ Գիտեք, իշխանության եւ այսպես ասած առաջին նախագահի կողմնակիցները կասեն ձեզ կբերեն տասնյակ փաստարկներ, հակափաստարկներ, որ մենք շրջապակման մեջ ենք, մենք պատերազմի մեջ ենք, փլուզված Հայաստան էր, երկրաշարժ, գիտեք, այդ ինչպես որ Ադրբեջանը իր մանտրաները ունի, Հայաստանը իր մանտրաները ունի, դրանք անդադ կրկնվել են, որոնք իհարկե ինձ համար ավելի շատ ծուլության եւ չիմանալու, չուզենալու, բայց միգուցե եւ ոմանց համար դրանք օբյեկտիվ խոչընդոտներ են, միգուցե այդ ժամանակ իսկապես դժվար էր հիմնադիր հոր կեցվածք ընդունել, ինչպես Միացյալ Նահանգները եւ 300 տարվա վիժն ունենալ, թե քո պետությունը ուր է գնալու, ինչ համնadrություն պիտի ունենա, ինչ դրոշակներ դու պիտի խփես եւ որոնք են քո ազգային շահերը, թե դա չի արդարացնում։ Չէ, դա չի արդարացնում, բացատրեմ ինչի, որովհետև մեր նման իրավիճակում հայտնվել էին նաև ուրիշ պետություններ, ուրիշ ազգեր, որոնք խորհրդային միության փլուզման արդյունքում խորհրդային միությունը մեծ էքսպերիմենտ էր, չէ, սովետական մարդ կերտել, Homo Sovieticus-ի։ Այո։ Այս Homo Sovieticus-ից անցումը Homo Armenicus ոնց պետք է լիներ։ Հայ մարդու, արարատյան մարդ Կոստան Զարյանի ասած ոնց պետք է կառուցեինք եւ ընդհանրապես դա մեր նպատակներ թե չէ։ Մեր ինքնության խնդիր ունեինք թե չունեինք անկախությունից Իհարկե։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենար ազգային դիմագիծ, թե պետք չէ։ Իհարկե պիտի ունենա։ Չէ։ Անպայման պիտի ունենա, իր գույնը, իր տեղը, կոորդինատները, ամեն ինչը։ Նույն վիճակ, ես երկրների շարքը կարող եմ շարունակել, էլի նորից Վրաստանը շատ բարդ նորից իր մեկնարկային պատերազմներով եւ այլն իր խնդիրներով շատ են ունեցել, բայց սա մեզ չի տալիս այդ ոնց ասեմ այդ excuse-ը, հա, այդ արդարացումը, որ մենք ուրեմն պետք է ոչ օրվա հացի հարց լուծեինք, օրվա բանի։ Գիտեք, ու ես չեմ ուզում, որ մենք գնանք անձերի կամ ինչ որ ժամանակաշրջանների քննադատման, հա, խոսելու։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք համակարգի մասին, որովհետև համակարգերն են արդյունավետ գործող եւ իրենց մեջ որոշակի էլեմենտներ պարունակող, որոնք որ արտացոլում են այդ ազգի ներուժը, կարողությունը, նրա յուրահատկությունները, առանձնահատկությունները, բոլոր տեսակի առանձնահատկությունները, լինեն դա աշխարհագրական, լինեն դա աշխարհաքաղաքական, լինեն դա մշակութային եւ այլն։ Մենք որևէ կերպ հասկանալով, որ մենք մի ստվար զանգվածն ենք մի փոքր հայության, այս հայկական բարձրավանդակում ծվարած մի փոքր Հայաստանի Հանրապետության մեջ, մենք իրավունք չունեինք չունենալ ազգային ոչ միայն ռազմավարություն, այլ ազգային ծրագիր, համազգային ծրագիր, ինչպես ենք անելու, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը գոնե եւ հայությունը, սփյուռքը աշխարհասփյուռ ապրեն միասնական կյանքով։ Կարևոր չի իրենք Հայաստանում են, թե Լոս Անջելեսում են, թե Մոսկվայում են։ Ինչպես այն որ հрьяաները եւ այն ինչ որ դուք դրա մասին մի փոքր կարծեմ ձեր այդ անվտանգային այդ համակարգը գրքում անդրադարձել եք, բայց ես բավականաչափ ենք անդրադարձել։ Իմ մտքովս անցավ, որ մենք անպայման երևի պետքա հաջորդ բանը անենք այդ համահայկական համակարգի շուրջ մի քննարկում, մի այսպիսի կարևոր միգուցե համահայկական հավաք, որպեսզի քննարկեն մեր ուղեղները, հա, ինչպես կարող ենք մենք այդ համակարգը ստեղծենք։ 34 տարի մենք չկարողացանք դա ստեղծել տարբեր պատճառաբանումներով, սփյուռքը բազմազան է, սփյուռքը միատար չէ, սփյուռքը ինչ ասես կարող ենք դնել, հա, վեհապարները տարբեր են, մյուս եւ այլն, հազար բան կարող ենք բերել, բայց լուրջ այս գործով մենք չենք զբաղվել։ Եվ դրա համար ես կարծում եմ, եթե պետականությունը, մեր պետությունը դրանով չզբաղվի, գոնե հասարակության այն շերտեր, այն մարդիկ եւ որոնք որ մտածում են համահայկական կատեգորիաներով, պիտի այդ հայտը ներկայացնեն այդ համակարգի հիմքերը դնելու, որովհետեւ մեր փրկության, մեր անվտանգության, մեր ապագայի եւ մեր ուժը, հա, մեր ներուժը համահայկական է այլևս։ Եվ եթե մենք այս խզվածքը տանենք դեպի ել ավելի մեծ
պարակտում, ավելի մեծ հակադրում Հայաստանի եւ Սփյուռքի նամանավանդ այս պատերազմից հետո, այսպիսի կառավարություն ունենալով, այսպիսի քաղաքականությամբ արդեն Սփյուռքը խոսում է, որ գիտեք, կենտրոնանանք մեր սփյուռքյան գործերի վրա, Հայաստանը մի պահ մոռացեք եւ այլն եւ այլն։ Հասկանալի է այս հետ պատերազմյան շոկը, հոգեբանական վիճակը եւ դրա համար մենք պարտավոր ենք այս հայտը ներկայացնել մեր հասարակությանը, հայությանը, աշխարհասփյուռ եւ այն մարդիկ, ովքեր որ հասկանում են, գիտակցում են սրա կարևորությունը, անպայման այդ համակարգը պետք է ստեղծել։ Պարոն Կարապետյան, մի հատ հողեղեն հարց տամ, հա։ Ինչ եք կարծում 26 թվականին Փաշինյանը ունի շանս ընտրվելու, վերընտրվելու կամ ավելի վատ ձևակերպեմ, արդյոք ուրիշները ունեն շանս ընտրվելու։ Մենք գնում ենք արդեն մտանք քաղաքականություն, բայց չգիտեմ, չեմ կարող ասել։ Սա շատ կախված կլինի, գիտեք ինչից։ Արդյոք մեր քաղաքական դաշտը, որը որ խայտառակ վիճակի մեջ է, եւ քաղաքական դաշտի մեղավորությունն էլ է, որ մենք այս վիճակում ենք որոշակիորեն։ Մենք պետք է հասկանանք, որ հին ձևով, հին գործիքակազմով ընտրություններ չես կարող անել։ Արդյունք։ Պետք է լինեն նոր քաղաքական ուժեր, բայց ժամանակ կա։ Նոր առաջնորդներ։ Դուք եք, չէ՞, նոր ծրագրեր։ Դուք նախաձեռնությամբ եք հանդես եկել, որ կոչվում է հայոց տուն։ Այո, հայոց տունը որը քաղաքական չի։ Ինքը ինչ է հայոց տունը։ Ապակուսակցական միավոր է եւ հայոց տան, տեսեք, նույն միտքը ինչու, ես չեմ ուզում գալ նրան, թե ինչի հայոց տունը Շահամիրանի մադրասում գրած սահմանադրության, չեմ ուզում պատմության մեջ գնալ, բայց հայոցը այդ նույն դիսկուրսի մեջ է, որը հայոց ինչ է, հա, մեր ոնց որ մեր դասագրքերի պատմություններ, Հայաստանի պատմություն լինի, թե հայոց պատմություն լինի։ Եվ եթե մենք տուն ենք սարքելու, հայոց տուն պետք է լինի, հայոց տան մեջ պետք է հավաքվեն այն մարդիկ, ովքեր որ հայտ կներկայացնեն, եւ մենք ուղերձի մեջ ասեցինք դա ընտրանու համախմբումն է։ Մեր խնդիրը եղավ, որ մենք ունեցանք տարբեր տեսակի ընտրանիներ, էլիտաներ կոչվածներ, բայց մենք չունեցանք ազգային էլիտա Հայաստանի։ Բայց ինչու՞, պարոն, ինչպես է ստացվում, որ բոլորը, լավ, երևի բոլոր ուրիշներն էլ չֆետիշացնենք, բայց երբ որ նայում ենք, մենք մասնագետ ենք ի վերջո, այնպես չի, որ մենք փորձում ենք անաչառ ձևով նայել։ Մենք տեսնում ենք, որ դուք էլ նաև նշեցիք ղազախները, վրացիները եւ այլն, լավ, վատ, բայց կարողացել են այդ ազգերը զգալ ազգայինի կարևորությունը եւ փորձել կենտրոնանալ իրենց խնդիրների լուծման վրա, ոչ թե փնտրել բացատրություններ, արդարացումներ, պատճառաբանություններ։ Ինչպես է ստացվում, ինչն է որ մեզ մոտ չի աշխատում, այդ ինչ կետ է, որ այդպես խախտվել է, որ մենք չենք կարողանում, մենք անդադ այնպես դոփում ենք տեղում եւ իրար վրա ենք պարպում, այդ պարակտվածությունն էլ նաեւ դրա հետևանք է ստից, որ իրարից ենք փորձում այդպես պահանջել, թե ինչի է այս ամեն ինչը այսպես։ Մենք շատ ենք խոսել ազգային առաջնորդների պակասի մասին, որովհետև մենք ունենք քաղաքական առաջնորդներ, կուսակցական առաջնորդներ։ Սրանք որոշակի մեր ժողովրդից դուրս եկած են, այս ամբողջ, բայց ազգային առաջնորդության հայտ ներկայացնողը պետք է ուրիշ կատեգորիաներով մտածի։ Օրինակ, եթե հատեք պնդում են, որ մենք եվրոպացի ենք, չէ՞, շատ լավ, ֆանտաստիկ է։ Դա էլ է հետգաղութային մտածողության, ուզում ես, այսպես ասած, սպիտակ մարդ լինել։ Բայց մենք տեսնում ենք, չէ՞, որ այդ նույն առաջնորդները, նույն մարդիկ, ովքեր որ պնդում են, որ իրենք Եվրոպամետ են, արևմտամետ են, կիլոմետրերով հեռու են եվրոպական արժի համակարգից։ Ընդ որում ես չեմ ասում դա լավ է թե վատ։ Իրենք հեռու են։ Այսինքն կրողները չեն այդ արժեքները, ինչպես կարող են հանկարծ մեր մոտից ունենալով այս միջավայրը հանկարծ դուրս գան, այսպես մարդիկ, որոնք ֆանտաստիկ կրթությամբ, ֆանտաստիկ աշխարհայացքով կարող են առաջնորդ դառնալ։ Սա մեր ապրած կյանքի նաև արդյունք։ Սա պետք է լիներ 91 թվականին։ Գիտեք ինչի, սովորաբար երբ որ ազգերը գնում են դեպի անկախություն, անկախ պետություն կառուցել, ազգային էլիտաներն են, ընտրանինը, որ տանում է, հա, դեպի անկախություն, այդ անկախության գաղափարը եւ այլն։ Երբեմն դա տևում է 50 տարի մինչև պետության ստեղծումը, ոնց որ Իսրայելի դեպքում է եղել։ Անցնում են ճանապարհներ։ Այդ ճանապարհի անկախության համար սեփական պետություն անկախ պետություն ունենալու գաղափարը կոփվում է պայքարի եւ ճանապարհի մեջ, որը գնում է պայքարի պակաս ենք 91 թվականին, եթե Սովետ միությունը չփլուզվեր, մենք անկախ պետություն չենք։ Բայց մենք էլ ոտքի կանգնեցինք։ Մենք ունենք անհատներ, որոնք Արցախի համար, ինչ որ էլի այո, Արցախի համար սա ուրիշ հարց է։
Արցախի համար սա ազգային ազատագրական պայքար էր, սա արդարության պայքար էր, արժանապատվության պայքար էր։ Թե ոմանք ասում են, ամեն ինչ սկսվեց Մոսկվայի կողմից 88-ին։ մեր վրա պարտադրված ինքը շարժում էր։ Չնայած դա, եթե նույնիսկ դա այդպես է, դա ոչինչ չի փոխում։ Կոնսպիրոլոգիայի թեորիաները, բայց մի կողմ թողնենք, ես չեմ ուզում այդտեղ մտնենք, եթե անգամ կա կամ չկա, բայց փաստը մնում է փաստ, որ Հայաստանը թևակողեց անկախություն այդպիսի պայքարով, արդարության համար պայքարով, հաղթեց այդ պայքարում, որովհետև կարողացավ շատ արագ կողմնորոշվել եւ արագ համախմբվածություն, հարևանից ավելի արագ բանակ ստեղծել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս մենք գիտենք եւ մենք հաղթանակեցինք։ Հաղթանակ տանել ուրիշ բան է, այդ հաղթանակը պահելը եւ հաղթանակը կապիտալիզացնել եւ տրանսֆորմացնել այստեղ է, որ մենք չկարողացանք ինտելեկտ է պետք արդեն, այդտեղ լուրջ ինտելեկտ է պետք, այո, ունենալ այն կարևոր հատկությունները, որոնք որ հաղթանակը մեզ համար, գիտեք, ոնց որ այնքան բաներ անծանոթ կարգավիճակ էր, ցեղասպանություն, բան անընդհատ կարծես այդ պարտություններ եւ այլն եւ վերջին հաշվով չհաշվենք մայիսի 9-ի հաղթանակը, հա, խորհրդային միության ժամանակ ինչին որ էս վերջերս մենք նշում էինք, բայց ինքնին մենք պատրաստ չեղանք փաստորեն այդ հաղթանակին, որովհետեւ չկարողացանք այդ նույն փաստաթուղթը, որը որ կարող էինք ստորագրել տայինք եւ պետք էր երևի այն ժամանակ ստորագրել տայինք, միգուցե չունեցանք այդ քաղաքական փորձը, այդ պետականության փորձը, ընդամենը 3 տարեկան էինք։ Առաջ մենք պետք է մի ժամ երևի տրամադրենք այս զրույցին, պարոն Կարապետյան, հասկանալու համար, թե ինչն է պատճառը, որ մենք մսխում ենք մեր հաղթանակները, մեր ձեռքբերածները։ Գիտեք, շատերն են ասում, օրինակ նույնիսկ ժամանակին նման անեկդոտ կար, որ ասում է հայերը կառուցեցին Բաքուն, տվեցին ադրբեջանցին, Ստամբուլը կառուցեցին, տվեցին թուրքերին, Թիֆլիսը կառուցեցին, տվեցին վրացիքին, մնում է Երևանն է կառուցեն, տան, ես չեմ ուզում ազգային բանով ասել, թե ում տան ու գնան իրանք։ Ինչի ենք մենք կարողանում ստեղծել, հետո մեր ստեղծածը այդպես հանգիստ տալ նվիրել ու հիմա մենք Արցախը նվիրեցինք ըստ էության։ Ըստ էության մենք նվիրեցինք Արցախը ինչ որ մի ազգի, որը չգիտեմ ինչ պիտի անի այդ Գանձասարի, Դադիվանքի մնացած մեր արժեքների հետ։ Եվ մարդիկ այստեղ նստած իրար միս են ուտում, թե այնտեղ ստորագրությունը դրված է, դրված չի, այդ թղթի տակ, չգիտեմ, Արցախը պետք էր, մեզ պետք չէ։ Անհասկանալի, էլի շատ անհասկանալ։ Ինչ անել։ Հեռանկարով մտածող ազգ չենք։ Հեռանկարային ծրագրավորում ընդհանրապես չունենք։ Ռազմավարական չենք, շատ քաոտիկ է մեր ամեն ինչը եւ մեր մտածելակերպն էլ եւ հա չունենք այդ համակարգը։ Դրա համար մենք համակարգեր շատ դժվարությամբ ենք ստեղծում։ Պետությունը էլի եմ կրկնում, ամենաբարձր համակարգը։ Այդ պետության հետ զուգահեռ եւ պետության մեջ եւ պետությունից դուրս երկվոտանի շատ լավ գիտես իրաների համակարգը կարող էինք ստեղծել, այդ համահայկական համակարգը չստեղծեցինք։ Ինչ պատճառներով նորից չեմ ուզում կրկնել։ Մեզ համար աշխարհը եւ մեր հաղթանակը ոնց մենք պետք է տրանսֆորմացնեինք հաղթանակի, եթե մենք այդ արժեքնել, հա, չկարողացանք հաղթանակի գնահատել, որովհետեւ գիտես մեկ բանա, երբ որ դու վերահսկում ես սեփական հայրենիքը եւ այդ հայրենիքը շենացնում ես եւ այդ հայրենիքի բնակչությունը ավելացնում ես եւ այդ հայրենիքի, որովհետեւ հողի վրա ապրող մարդն է, որը կարողանալու է պահել, հա, եւ Հայաստան եւ Սփյուռք հայությունը քանի տոկոսը գնաց այդ ընթացքում Արցախ եւ իր այցելությամբ ցույց տվեց։ Ես ուսանողներից շրջանում միշտ որ հարցում եմ անում 10%-ից ավելի պակաս է։ Հիշում եք նախագահ Արմեն Սարգսյանն էր այդ հարցը բարձրացնում, ասում է ձեզնից քանի հոգի եք գնացել Արցախ, երբ որ մենք տեսնում ենք, որ տուրիզմ անգամ մեր ներքին մենք մարդիկ չունենք, ովքեր գնում են Արցախ այցելում են, հետեւաբար սա նշանակում որ կարծեք մեզ պետք չի այդ ամենը։ Ու տենց է ստացվեց։ Կորցրեցինք, ոմանք ասին դե լավ էր, կորցրեցինք։ Իսկ կորուստը արդեն Կոստան Զարյանը ասում էր եղբայր, արտաքին դեպքերը մեզ այցելում այն ժամանակ, երբ որ մենք ներքուստ պատրաստ ենք դրանց։ Մենք ներքուստ արդեն ոնց որ թե պատրաստվել ենք։ Մենք ներքուստ այնպիսի իշխանություն բերեցինք Հայաստան,
2018-ին, որը կարողացավ այդպես արագացնել այդ պատերազմը եւ այդպես Մենք չխաբվեցինք, բայց 18 մեջ չխաբեցին, հեշտությամբ հանձնել, այսինքն ոչ միայն մենք այսօր էլ չենք կարողանում անկեղծ եւ ճիշտ գնահատել, թե ինչ կատարվեց այդ 2018-ից 20 թվականը։ Այսօր այս դիսկուրսն էլ չկա, մի հատ արեք հասկանանք ինչ կատարվեց եւ ինչ կարելի էր անել, որովհետեւ ներկայիս իշխանություններն են, որոնք այդ նույն ճանապարհը անցել են, հա։ Հələ թողնենք այն անցյալ պատմությունը, որտեղ շատ սխալներ կան, շատ մեղքեր կան, հա։ Բայց մենք պետք է շատ հստակ տեսնենք, ոնց եկանք մենք հասանք պատերազմական իրավիճակի, ինչպես չաշխատեց դիվանագիտությունը, իսկ երբ որ դիվանագիտությունը չի աշխատում, բնականաբար աշխատում են թնդանոթները, ոնց եղավ, որ արագացրեցինք մենք մեր այս ղեկավարությունը իրենց հայտարարություններով, իրենց հաշվարկներով, եթե այդպիսի հաշվարկներ կային, հա, ոնց եղավ, որ մենք պարտվեցինք։ Պարոն Կարապետյան, շատ շնորհակալ եմ։ Ես իհարկե կուզեի, որ մենք երկար խոսենք, թերևս սրա համար այլ ձևաչափ է պետք, քանի որ իսկապես համարյա 30 րոպեն 1 վայրկյանի նման անցավ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ ես էլ։ Շնորհակալություն նաև բոլոր նրանց, ովքեր հետևեցին մեր այս շատ հետաքրքիր քննարկմանը։ Մենք հյուրընկալեցինք պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, արտակարգ եւ լիազոր դեսպան Ռուբեն Կարապետյանին։ Ձեզ հետ էր քաղաքագետ Գևորգ Մելիքյանը։ Հաջողություն ձեզ։